Ես Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեկտեմբերի 19-ին կգայան Արեմադյան Հայաստանի խորհրդարանի հերթական նստաշրջանը։ Գարմիր Խաչը անհրաժեշտ բարականեր կդրամատրե Արցախի հիվանդանոցներում։ Եվրամիությունը պատրաստ է Արցախի հակամարտության դեպական ղարքավորման ձևավորման ուղղությամբ որոշակի թեր ստանցնելու։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի հանձնաժողովը Թուրքիային թադաբարդող հայտարարություն հրապարակել է։ Ավարտվել Արեմադյան Հայաստանի Փերե անտիկ քաղաքին մեջ կատարվող 2020 թվականի բեղումները։ Սուրբ Թադեոս Արաքյալի վանքի ուխտագնացությունը ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանգին մեջ։ Դեկտեմբերի 20-ին բոլոր եկեղեցիներուն մեջ կգադարվի հոգեանքիս նահատակ քաչորդիներու համար։ Համացան Արեմադյան Հայաստանի խորհրդարանի որոշում համար 28-ը, որը գայացել է 10 դեկտեմբեր 2020 թվականին։ Սույն թվականի դեկտեմբերի 19-ին 20-ը տեղի ունենա Արեմադյան Հայաստանի խորհրդարանի 4-րդ գումարման 2-րդ նստաշրջանը։ Նիստի օրագարկին կներկայացվին ազգային ժողովի նոր բացկամավորները, կառավարության նոր նախարարները, կհաստատվի կառավարության նոր ծրագրի նախապատրաստման ամսաթիվը, կամ փոփվի Արեմադյան Հայաստանի Պետական Գարույցներու նախորդ 1 տարվա քորձունեությունը։ Նիստը կսկսի շաբաթ 19 դեկտեմբերի 2020 թվականին 9:30-ին Ժնևի ժամով, Հայաստանի ժամանակով 12:30-ին։ Հիշեցնենք, որ նիստին առցանց կմասնակցին Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի անդամները շուրջ 3 տասնյակ երկիրներ են։ Արեմադյան Հայաստանի հերուստադեսությունը ցեզ կդեղեկացնեն նստաշրջանի ընթացքի մասին։ Արցախյան հակամարտության սերման հետևանքով կան բազմաթիվ գարիքներ։ COVID-19 համավարակի պայմաններով մարդիկ արդեն իսկ անհանգստացած են իրենց առողջությամբ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի տարածած հաղորդակցության մեջ մասնավորապես կսկսվի։ Համավարակի տարածումը կանխելու եւ էսկալացիայի առնչությամբ գարիքներուն արձագանքելու նպատակով մենք անհրաժեշտ բարականեր դրամատրած ենք Արցախի հիվանդանոցներում, ինչպես նաեւ անհատական պաշտպանության միջոցներ, հակասեպտիկներ, վիրաբուժական վերականգնող նյութեր եւ էլեկտրադին։ 2020 թվականի դեկտեմբերի 17-ին Բրյուսելի մեջ կայացել է Եվրոպական Միության եւ Հայաստանի Հանրապետության միջև գործընկերության խորհրդի 3-րդ նիստը։ Ինչպես Արմենպրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության մեջ Եվրամիության գրասենյակեն, այն նախակահեր է Եվրոպական Միության արտաքին գործերու եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջուզեպ Պորելը։ Հայկական պատվիրակությունը ղեկավարած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Արա Այվազյանը։ Քննարկվել են Եվրամիություն Հայաստան հարաբերություններու կարևոր թեմատիկ ուղղություններ։ Եվրամիությունը վերահաստատել է իր շարունակական լիակատար հանձնարարությունը համատեղ օրագարկին, ինչպես նաև պատրաստակամություն հայտնելու աջակցելու Հայաստանին բարեփոխումներու ճանապարհին արգամ արդահարավերները հաղթահարելու գործով։ Եվրամիությունը եւ Հայաստանը քննարկել են նաև իրավիճակը Արցախի մեջ եւ անոր շրջակայքին 2020 թվականի նոյեմբերի 10-ին ռազմական գործողություններու դադարեցում են ետք։ Եվրամիություն Հայաստան գործընկերության խորհրդի նիստը կայացավ Եվրամիություն Ադրբեջան համագործակցության խորհրդի հանդիպման նախորդ օրը։ Հանդիպումները կվերահաստատեն դարաձաշրջանի երկիրներու հետ Եվրամիության գործընկերության կարևորությունը եւ Եվրամիության աջակցությունը դարաձաշրջանի վերականգնման եւ դեպական խաղաղություն հաստատման գործին, գսվի հաղորդակցության մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախակահ Էլոիդ Էնգելը եւ հանձնաժողովի ամենափարձրաստիճան հանրապետական անդամ Մայքլ Մակոլը Թուրքիո կառավարության եւ այդ երկրի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի ՆԱՏՕ-ի նկատմամբ հակասող քայլեր եւ այդ երկրի շարք մայլ ոլորտներով վարած քաղաքականությունը թադաբարդող հայտարարություն հրապարակել են։ Հայտարարության մեջ մասնավորապես կսկսվի երկկողմ հարաբերություններուն մեջ Թուրքիայի դասնամյակներ շարունակվող սաթրիչ վարկը սպառնալիք կներկայացնի դարաձաշրջանի եւ առհասարակ ՆԱՏՕ-ի համար։ Թուրքիա եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու հարաբերություններու ամրությունը չափազանց կարեւոր է։ Այդ իսկ պատճառով կգարձենք, թե հարկավոր է ավելի ուժեղ պատասխան տալ Թուրքիայի ապագայունացնող գործողություններուն։ ՆԱՏՕ-ի անդամ Ամերիկա Միացյալ Նահանգները եվրոպական ճաշնագիտները աշխատելով մյուս ճաշնագիտներու հետ պետք է հնարավորին չափով աշխատին Թուրքիայի քաղաքական ուղղվածությունը փոխելու համար։ Կոնգրեսականները հայտարարության մեջ մտահոգություն հայտնած են նաև Թուրքիո կողմի ռուսական զենքի քնելու գաբակցությամբ։ Կոնգրեսականները դադարել են նաև Թուրքիո կողմի վարձկաններ օգտագործելու Սուրիայի եւ Արցախի մեջ, ինչպես նաև միջերկրական զովի Հունաստանի եւ Գիբրոսի ճյուղերուն Թուրքիո կողմի բնական ռեսուրսներու որոնումը։ Արեմադյան Հայաստանի կոմագենե քաղաքագործությանը պատկանող 5 մեծ քաղաքներ են մեկի մեջ, Փերե անտիկ քաղաքին մեջ այս տարի սկսած բեղումները ավարտվել են։ Փերեհին քաղաքի բեղումները, որը սկսած էր 2001 թվականին ու ավարտված 2009-ին, վերսկսած է 2020 թվականին։ Բեղումներու արդյունքին բարձվեցավ, թե թամբարանային տարածքը հետագա ժամանակահատվածներուն վերածվեր է փնակելի վայրի։ Բեղումներու արդյունքին հայտնաբերվել է 3-ից 6-րդ դար թվակրվող հռոմեական եւ բյուզանդական ժամանակաշրջաններուն պատկանող բազմաթիվ մետաղաթրամներ եւ կերամիկական արարգաներ։ Բացի այն, հայտնաբերած են բազմաթիվ հին գանթեղներ, աբրանչաներ, աբակյա կերամիկական արարգաներու գդորներ եւ դանիքի գեղմինտներ։
Այդ տարածքին փորված ջայրի մեջ հայտնաբերվել է երկու սարգոֆագ։ Իրանի Սուրբ Թադեոս Հրակյալի բանկի ուխտագնացությունը ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նույթական ժառանգության ցանգին մեջ։ Այս մասին հաղորդել է Մեհեր լրատվական գործակալությունը։ Թեկտեմբերի 17-ին առցան ցեվաչափով գայացած ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նույթական մշակութային ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիայի միջկառավարական կոմիտեի 15-րդ նիստին որոշում կայացել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նույթական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանգին ներառել Հայաստան և Իրանի գոմե համաձայն ներկայացված Սուրբ Թադեոս Սուրբ Թադեի վանքի ուխտագնացությունը կանցկացվի ամեն տարի ամառը 3 օր դևողությամբ։ Հայաստանի և այլ երկիրներեն ժամանած հայ և քրիստոնյա այլ ուխտավորներու ներկայությամբ ՆՍՕԴԴ Քարեքին երկրորդ ծայրակույն Պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի դնորինությամբ թեկտեմբերի 20-ին Հայաստանյան եկեղեցիներուն մեջ Սուրբ Պատարագի ավարտին կգադարվի հոգեհանգստյան արարողություն Արցախյան պատերազմի ժամանակ նահատակված հերոսներու հոգիներուն խաղաղության համար։ Այս մասին հայտնեցին Մայրաթորի դեղեկատվական համագարքեն։ Հիշեցնենք, որ թեկտեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետության մեջ երրորդ սուկ կհայտարարվի պատերազմի ընթացքին զոհվածներու հիշատակին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կոմիտաս 4-րդ ստեղծագործությունը։Սովորական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։